Չտինեանում է, որ Արցախի հոգևոր թեմի առաջնորդ Պարքև Սրբազյանը իր խոսքի մեջ հիշատակեց, որ սիրելի հայկաս, մենք բոլորս հաշտստակ հայտարարությամբ հանդես ենք եկել, որ դեմենք Ռուսաստանի այդ ռազմավարության։ Բայց ելնելով մի շատ քաղաքական հարցերից չեն կարող շատ բաներ ասել ու խոսել։ Եվ այսօր հետևյալն է, հետևյալ խնդրի առջև ենք կանել։ Լևոն Հայրապետյանի 159-րդ հոդված, այսինքն խարդախությունը, որ մեղադրում է իրեն, մեր մոտ 78-րդ, մոտ 155-րդն է։ Չի ապացուցվել, որովհետև Իգոր Իզվեսևի մայրը հայտարարությամբ հանդես գալով, որևիցե ուղղակի ապացույց դատական համակարգի և քննչական համակարգին չի տվել։ Իսկ Իգոր մյուս ցավը ասեք, Իգոր Իզվեսևին շնորհվեց համաներում, դու գիտեք, և Իգոր Իզվեսևին շնորհվեց համաներում Լևոն Հայրապետյանի դատը 5 անգամ հետաձգվեց, և մի պարզ պատճառով, որ Լևոն Հայրապետյանը իր այս կրծքավանդակի վրա այդ բանը չի փակցրել, դրա համար դուգանվել է, որի պատճառով դատը հետաձգվել է։ Երբ ինձ հարց էին ուղղում, թե ինչով է տարվում Մարդովյայի բանտ այլ բանտից, պատասխանեցի, որ այնտեղ նույնիսկ ուժեղ շնչելու համար քեզ կարող են խիստ պատճառ սանկցիայի ենթարկել, և ունենք այն ինչ, որ կոճակի այդ վերևի մասը չփակցնելու համար մարդուն ենթարկել են խիստ պատասխանատվության։ Լևոն Հայրապետյանը նահատակվեց, վախճանվեց տեղիս իշխանությունների շեշտումը անտարբերության երեսից, մարդրավունքների պաշտպանի թույլ գործունեության երեսից, և իհարկե մեր այն հեկների և կազմակերպությունների, որոնք պետք է գործին ընթացային, բայց չտվեցին, սպասեցին ենքան, մինչև այսքանը եղավ։ Եվ վերջի բանը, որ Լևոն Գուրգենիչ հետ ես անձամբ հեռախոսով զրուցել եմ, ինքը ասաց, որ ես ուզում եմ մի բան իմանալ, որ ցանկացած հայ պետք է հիշի, իր եղբորն է նաև Վլադիմիրին ասել, «Ովա, ես իմ կյանքը շատ լավ եմ ապրել, շատ լավ եմ ապրել, ուղղակի ցավում եմ, որ այսպես եղավ, ես զգում եմ, որ ես մահանում եմ, ու հոգիս արդեն շուտով պետք է ավանդեմ Աստծուն»։ Եվ երբ շուտով երկրորդ քո դատը լինելու է, երկու օր հետո ժամը 7:30-19:30 սահմաններում իր մահկանացումը կնքեց, այսինքն մարդը զգում էր իր մոտալուտ վաղճանը։